Լավ Սակարթոլո ռոբոտեխնիկի սազապխուլո բանակի Քութայիսի սազայմո դայխուրա։ Պրոյեկտի բաշտա դա ախալգազրդոբիս էրոնուլմա ծենտրմա տավդացույ սամինիստրոստան էրտատ գանախործիլա։ Բանակշի ատաս Քութասի մոստավլեմ դասոնեմ տեկնոլոգիուր ինովացիևս գայիսնով։ Պրոյեկտիս միզանի մոստավլեպշի թանամետրոյ տեկնոլոգիուր միղծայուբիս պոպուլարիզացիա շեմոգմենդեպիտի ազրոնուբիս գանույթարեբա դա ճանսաղի ծխորոբիս ծեսիս պոպուլարիզացիա։ Զապխուլիմ, տարդեպա զամցուխարոտ բանակեպիմ, թումցար չեպա մեգոբրովար, չեպա շեմարդեպա, տա ասև է իծխեպա ախալիս աստավլոցելի, իծխեպա իմիս գանցտից, ռոմ բևրի ախալիս այնտերեսո ռամիս միղծեղա շեիցլե� Բաշտա դա ախալգազդովիս էրոնուլի ծենտրիս դա գեներալ գյորգի կունիկացիս սախելովիս կատիտալիցիոնվիս էրթովուլիվի պրոյեկտիս պարտևշի, անոխործիել է տրոբոտեկնիկի սազավ բոլովանակի հալակութայիշի, Բորջոմշի սոպլ դաբաշի որետաս ռադա, որետաս չույդ մետից լիս ագույստոշի խանձրի տաս